Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Կարանք ասել, որ 4 տարի սպասել ենք այս օրվան։ Մենք մեր տղաներին ենք խոստացել։ Եվ այսօր խոստումը երևի ամբողջ ժողովրդի առաջ լինի։ Մենք այս շարժման զինվորներն ենք։ Ոնց որ մեր տղաներն են կռվել այս հողի համար, մենք պատրաստ ենք իրենց պես կռվել այս հողի համար։ Ոնց կհաջողենք, երբ կհաջողենք, չգիտեմ, բայց գիտեմ, որ մենք էլ ենք պատրաստական։ Հույս ունեմ, որ Աստված մեր հետ կլինի։ Ինչ ուղի էլ որ ազնիվ պայքարի մեջ։ Ինչ ուղի էլ որ բռնել ենք, Աստված օրհնի բոլորիս։ Թող կանաչ ճանապարհ։